ser fi perin, dar celen ko kisherva era yerkerin, kataparem yesankum minche varavor, avatarin imanke istar naramor. Իհարկե մերն է, բա որ մերը չէ, ումն է։ Այո, Վանաձորը մերն է, ուրիշ ոչ մեկինը։ Վանաձորը հարուստ է ոչ միայն վանաձորցիներով, այլև նրանցով, ովքեր իրենց կյանքն ապրել ու ապրում են կանաչ քաղաքում։ Քաղաք, որ իր դռները բացում է բոլորի առջև, նվիրյալներին դարձնում իրենը։ Քաղաք, որի բնակիչները իրենց պարզությամբ ու մաքրությամբ հարազատի պես են ընդունում հայրենակիցներին։ Վանաձորը հյուրընկալ փոքր հայրենիք է բազմաթիվ հայորդիների համար, ովքեր վանաձորցիների հետ են կռիվ տվել, որպեսի չկորցնեն առաջին բնորանը։ Այո, Վանաձորը հայրենիք է, որտեղ միմյանց շրջապատում են մարդիկ, առանց որոնց կյանքը կորցնում է իր բոլոր գույները։ Այն ինչը, որ կապված է Վանաձորի հետ, ինձ համար քաղցր և նվիրական, որովհետև այստեղ ենք մենք կենսագրություն գրել, այստեղ եմ ես կենսագրություն գրել, և ես այս պահին և ընդհանրապես ինձ առանց Վանաձորի չեմ պատկերացնում, որովհետև քաղաքում քայլում եմ հապարտությամբ, ամեն քայլափոխի իմ ուսանողներն են, ուսանողների ծնողներն են, հասարակական քաղաքական շրջանակի գործիչները, մշակույթի, սպորտի մարդիկ են, որոնց հետ մենք ամենալավ հարաբերությունների մեջ ենք և կարելի ասել մեկ ընտանիքի բաղկացուցիչն ենք։ Իսկ եթե Վանաձորը մեծ ընտանիք է, եթե սիրո քաղաքը փոքր հայրենիք է, ուրեմն տերը մենք ենք։ Մենք ենք պատասխանատունները, ոչ ոք չի լուծելու մեր քաղաքի խնդիրները։ Մենք ենք պարտավոր արժևորել անցյալը, կարևորել ներկան ու գործել հանուն սերունդների ապագայի։ Հայրենասիրությունը դա գործ է, գործ, նվիրում, ծառայություն, տիրոջ նախաձեռնողականությամբ և թեկուզ և փոքր պարձևերով այն պետք է իրականացրի նվիրումով և պատասխանատությամբ։ Բռուսվենք լավ նպատակի շուրջ, բռուսվենք գործ անելու շուրջ, բռուսվենք ասված միարասե հայի, ինչպես ոնց են ասում, քթից արուն չհոսի, կորուսներ չունենանք, բռուսվենք գործ անելու համար։ Յուրաղուլյանը ծնվել է Արծվաշենում 1973-ին, ընտանիքով տեղափոխվել է Լոռու մարզի Շահումյան համայնք, որտեղ ապրում է մինչև օրս։ Դպրոցն ավարտելուց հետո ուսումը շարունակել է Կիրովականի 46-րդ պրոֆտեխ ուսումնարանում, ստանալով ծեփագործի ու սալիկապատողի մասնագիտություն։ 85-ին ընդունվել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետ։ 85-ից 87 թվականներին ծառայել է խորհրդային բանակում, պահեստի սպայ է։ Ծառայելուց հետո շարունակել է ուսումը, 92-ին գերազանցության դիպլոմով ավարտել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը։ 1992-ից աշխատանքի է անցել Վանաձորի 14-րդ դպրոցում որպես պատմության ուսուցիչ։ 1995 թվականին Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնում ձևակերպվել է որպես հայցորդ։ 1997 թվականից դասավանդում է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի պատմության ամբիոնում որպես դասախոս։ Զուգահեռաբար նույն տարում դասավանդել է Մխիթար Գոշ հայ-ռուսական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի հենակետային վարժարանում նաև նախապատրաստական բաժնում։ 2000 թվականին ընտրվել է պատմության ամբիոնի դասախոս, 2002 թվականին պաշտպանել է գիտության թեզ, ստացել պատմական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան, 2005 թվականին ընտրվել է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի պատմության ամբիոնի ավագ դասախոս, նույն թվականին շնորվել է դոցենտի կոչում, 2006 թվականից պատմության ամբիոնի դոցենտ է, հեղինակ է 40 գիտական հոդվածների, զբաղվում է 18-20 թվականների հայ-ադրբեջանական հարաբերությունների պատմության հիմնախնդիրների ուսումնասիրությամբ, 2012 թվականից Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ է, 2012 թվականին ընտրվել է Վանաձորի Արծվաշեն և Որդիներ հայրենակցական հասարակական կազմակերպության նախագահ, 2012 թվականին Հայաստանի Պաշտպանության նախարարի կողմից պարգևատրվել է Վազգեն Սարգսյան մեդալով, արժանացել է մի շարք պատվոգրերի և շնորհակալագրերի։ Իմ տարերքը դա իմ լսարանն է, իմ տարերքը իմ ուսանողների հետ շփումն է, հնարավորինս գիտելիքներ տալն է, և բնականաբար այն ինչը, որ կապվում է
քաղաքի հետ ինձ համար եւ շատ հոգեհարազատ է։ Ոչ ոք ավելի լավ չգիտի հայրենիքի գինը, քան նա, ով կորցրել ու վերագտել է այն։ Ոչ ոք ավելի լավ չի պատկերացնի այն ցավը, որ ապրում են օտարության մեջ գտնվող հայորդիները, բայց բոլորը գիտեն համախմբվածության գինը, դրանով միայն կարելի է վճարել, ձեռք բերելով Վանաձոր, որտեղ վերադառնում են, ոչ թե հեռանում։ Իսկ նա, ով գիտի պարտադրված հեռանալու գինը, երբեք չի փախչի խնդիրներից, որոնք կարելի է լուծել պարզապես համախմբվելով։ Ուրեմն, փառք Աստծուն, որ եթե անգամ պատերազմ է խնդիրների դեմ, ոչ թե թշնամու պատերազմ, որում ի վերջո հաղթելու է Վանաձորցու վճռականությունը, համախմբվելու կարողությունն ու սերը քաղաքի նկատմամբ։ Այդ մարդկանց մեկ տեղելու, գաղափարի շուրջ համախմբելու, ծրագրի մեջ ընդգրկելու ճանապարով մենք իզուրու ենք դա անել։ Եթե մենք կարողանում ենք առանձին ոլորտներում հաջողություններ գրանցել ամեն մեկս մեր ոլորտում, դա թեև մեր ազգային մենթալիտետում դա ընդունվա ճանաչական, ինչի դա չանել թիմային ձևով, առավելևս որ դա միտված է մի գեղեցիկ նպատակի իրականացման, որպիսի ուրեմն քաղաքը լավագույնս դարձնելն է եւ լավագույնս, ինչի՞ չէ, եւ հանրապետությունում եւ դրան սահմանից դուրս ու ներկայացնելն է եւ ինչի՞ չէ, նաեւ շատ-շատերին հայրենիք եւ տուն վերադարձնել։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ։